Ռուսաստանի հայերի միության նախագահը նախ պատմում է գյուղատնտեսական եւ առողջապահական նորագույն տեխնոլոգիաների Burlington Capital ընկերության մասին, որտեղ մի քանի անգամ այցելել է եւ ծանոթացել նրանց հնարավորություններին։ Իհարկե մենք պայմանավորվել ենք, այս երկու տարիա ես այդ աշխատում եմ այս թեմայով, որովհետեւ մենք այստեղ կառուցենք միջազգային ամենանոր տեխնոլոգիաներով անկոլոգիկի կենտրոն։ Մյուս ուղղությունը, որով պիտի աշխատեն գյուղատնտեսությունն է, գյուղատնտեսական տեխնոլոգիաները, այն ինչի կարիք Հայաստանը շատ ունի։ Ամերիկյան ընկերության ղեկավարը պատմում է, որ մտադիր են երկարատև համագործակցություն սկսել Հայաստանի հետ։ Կայունությունը և երկարաժամկետ հեռանկարը շատ կարևոր է մեզ համար։ Երբ դիտարկում ենք առողջապահության ոլորտում ներդրումները, մեզ անհրաժեշտ է հասկանալ, թե որքանով կնպաստեն դրանք ոլորտի զարգացմանը։ Մենք առաջարկում ենք մեր համալսարանի, մեր տարածաշրջանի փորձագիտական հմտությունները և գիտելիքները ի նպաստ այս գործին։ Սալիզայի առաջին այցն է Հայաստան, պատմում է, որ սկսել են քննարկել Հայաստանի հետ համագործակցության հարցը Միացյալ Նահանգների մասնագետների հետ։ Փորձում են հասկանալ, թե հատկապես որ ենթակառուցվածքները կարելի է Հայաստանում ստեղծել։ Արա Աբրահամյանը հենց այդ նպատակով է մի քանի անգամ այցելել ամերիկյան ընկերություն։ Մյուս հարցը, որի մասին Ռուսաստանի հայերի միության նախագահը խոսում է, Արարատյան ալյանս վերլուծական կենտրոնն է։ Պատմում է, որ դա պետք է դառնա ուղեղների կենտրոն, որտեղ պիտի հավաքվեն լավագույն մասնագետները, ոչ միայն Հայաստանից եւ Սփյուռքից։ Մենք պետք է պատրաստենք մեր ճանապարհային քարտեզը, մենք ուզում ենք միացնել մեր ուժերը Սփյուռքի, Հայաստանի բոլորին, այն մարդիկ, ովքեր սիրում են հայրենիք, այն մարդիկ, ովքեր գիտեն Հայաստան, Հայաստան ազգ, ազգային շահ հասկացողությունը։ Եվ այդպես, որ Հայաստան դառնա գիտական կենտրոն, որ մենք Հայաստանում կարողանանք հավաքենք մեր ոչ միայն հայ գիտնականներին, այլ մենք հավաքենք ամբողջ աշխարհի գիտնականներին Հայաստանի շուրջը։ Իսկ հունիսի 3-ից 5-ը, ասում է Արա Աբրահամյանը, Երևանում կանցկացվի գիտաժողով, որի ընթացքում կքննարկվեն նաև այդ կենտրոնի ստեղծման բոլոր մանրամասները։ Լիանա Ռաֆայելյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոնտ։